Բարև ձեզ բարեկամներ։ Հրաապարակի տաղավարի այսօրվա հյուրն է ազգային ինքնորոշում միավորման նախագահն՝ Պարույր Հայրիկյանը։ Բարև ձեզ, պարոն Հայրիկյան, շնորհակալություն մեր հราվերը ընդունելու համար։ Կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրումից հետո թվաց, թե պատերազմն արդեն ավարտված է։ Սակայն այսօր ականատես ենք լինում իրավիճակի, որ օրսօր տարածքներ են կորցնում։ Սյունիկի Սյունիկում կատարվող իրավիճակը իրոք մտահոգիչ է։ Այսօր վարչապետն առավոտյան իր ուղերձում այս միսի մի հայտարարություն արեց, որ Սյունիկի տարածքներից ոչ մի թիզ հող չեն քանձնելու։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Սկսեմ նրանից, որ ես այն շատ քչերի մեջ չեմ մտնում, որ կարող եմ վարչապետ կոչվածի խոսքերին հավատալ։ Այսինքն ամենասղալ բանը այսօրերին նրան լսելը եւ արաբել ըտանգավորները նրա հասածները լուրջ ընդունելն է։ Մենք ցորցնենք 100%-ով բացասական կերպարի եւ մարսկության պատմության եւեւի հայտնի բացառի ցտախոսներից մեկի հետ։ Նրա խոսքերին հավատալը չի կարելի։ Եվ ես հիմա չեմ թվարկել նրա ցտերը, նույնիսկ ֆիլմ է պատրաստված այդ թեմայով, որտեղ առաջի մասը գոնե նկատի ունեմ, այնտեղ համանդրության մասին նրա դատարկաբանությունները եւ հետագայում դրան ուրացումը չիմ ներկայացված։ Ինչ վերաբերում է թվում էր թե մենք արդեն խաղաղության խաղաղության պայմանագիր չի գնքվել։ Ընթանում հայտարարություն է հայտարարությունը արվել, որը, եթե ռազմագիտական տեսանկյունից էսնայում, բայց իհարկե ոչ քաղաքագիտական, զուտ ռազմագիտական, ապա զինադադարը հայտարարված, որի ընթացքում կողմերից մեկը ապարտավորված դիմացինին տալ տասնապատիկ ավելի դարական շահեկան դիրքավորում պատերազմը շարունակելու համար։ Դա է դեր ունեցել։ Ավելի լավ կլիներ ըստ արդեն պայմաններում խաղաղության պայմանագիր կանկել այս նույն բանալիներ խաղաղության պայմանագիր եւ քան թե իսկապես հրաժարվել Արցախի ինքնորոշման իրավունքից հրաժարվել արցախցիների անվտանգությունից վտանգիտակ դնել Հայաստանը բայց այդ, այդ ամենը չամրագրել որպես վերջնական պայմանագիր տեղի ունեցածը շատ ավելի ահาวոր ոван է քան առաջին հայտքից կարող իական այդ դառնալ parzapes ժամանակավոր պատերազմը ընդհատվեց ինչպես այնտեղ ասված է զինադետարի հայտարարությունը ընդհանած ընդամենը պայմանով որ առանց մի քրակոցի այն ինչ որ հակառակորդը պիտի ստանար մեծագույն շահերի գնով ստացած առանց որևէ շահաբերականի կողմից եւ ընդհակառակը մեծ ծաղրելու հնարավորությամբ գիտե՞ք մի անգամից պիտի ասեմ երբեմն ասում են բայց ինչ պիտի անեն մեկը ваты ենք քա կազմագերպած նախաճի ճարբերակ եթե տարրական գիտելիքներ ունես ապա գիտես որ հարցակում ջաղջախում պարտությունից բացի կա նաեւ կազմագերպած նախաճ Կալերի կազմակերպած հանջ կազմակերպել, որի մասին ես լսել եմ, որ ծրագրում էին Արցախի իշխանությունները նկատինեմ, եթե դա կարելի է իշխանություն կոչել։ Նույնիսկ ծրագրել էին վանքը դարձնել ժամանակավոր մայրաքաղաք։ Բայց դա կազմակերպած հանջ էր, ոչ այսպեսի խաղաղ զինադատար, բայց խայտարակ փոխոստից ավելի վտանգավոր ու ամոթալի մի բան։ Ուզում եմ իմանալ, միացել եք 17 ընդմիջման դիրքուսակցություներին։ Մենք նրանց հետ միասին աշխատում ենք։ Աշխատում ենք նաև Ազգային ժողովրդավարական Բևերանով հանդես եկող քուսակցությունների հետ, բայց աշխատում ենք բացարձակապես գաղափարական եւ ցրագրային դիրքերից։ Այսինքն՝ կա ընդհանուրություն, համագործակցում ենք։ Մի հայտարարություն ախնական փունում, երբ պետք է ազգ, ազգային բոլոր ուժերը, ազգի բոլոր ուժերը համատեղել 17-ի հետ մենք նույնպես ստորագրեցինք այս վերջին հայտարարությանը չստորագրեցինք՝ ըստարձապես ելնելով նրանից, որ նրանում բացի առաջնահերթ խնդրից որը Նիկոլ Փաշինյանի շուտապույտ հայտարարականներ չեր շեշտվում մասնավորապես Նիկոլ Փաշինյանի ստորագրած ստորածուցի փաստաթղթի նկատմամբ վերաբերմունքը։ Այսինքն դու Նիկոլ Փաշինյանին պահանջում ես հերանալ, որովհետև շատ ված փաստաթուղթ է ստորագրել, բայց հստակ չես արձանագրում, որ այդ փաստաթուղթը պետք է վերացվի։ Դա մեր դուրը չեկավ եւ բնականաբար մենք դա չենք կարող ստորագրել, բայց առաջին քայլը արցուն։ Հիմնական պատճառը ներողություն։ Հիմնական պատճառը իհարկե դա է։ Ե դենտես կար նաեւ ռուսակենտրոնություն աշխարհք մենք ապրում ենք աշխարհում միայն Ռուսաստանը չի դա, այնպես դերոնի, բայց դրանք բանակցելու ու զրուցելու խնդիրներ են։ Սակայն երբ ասում են որ կատարված իրողությունը, քանի որ Պուտինը ստորագրել է, ուրեմն մենք այսինքն սա դառնում է մինոր 21 թվականի մարտի 16-ի պայմանագիր, որ փոխել չի կարելի, իհարկե կարելի է փոխել։ Մարտկության պատմությունը նշանակում է անընդմեջ փոփոխություններ։ Դա նաև հակագիտական է։ Իմիջայլոց այսօր ես դես այդ գիտական մտութումների մասին խոսեմ, որովհետեւ դա շատ կարևոր է։ Բայց դրանով հանդերձ մենք կապի մեջ ենք եւ նույնիսկ ավելին ասեմ, ես երեք հայտարարեցի, որ մենք պատրաստ ենք այսինքն միավորված աշխատել Գոնե հիմնական քന്ത്രി Նիկոլ Փաշինյանի շուտափույտ հերացման ուղությամբ։ Եվ ասեմ, որ մի շատ կարևոր բան է հարված, Նիկոլ Փաշինյանի հիմնական փաստարկը այն է, որ ժողովուրդը իր քարտեկով Խապեղ, ապ, իր հերթական խաբեությամբ դերևս իրեն հավատում է եւ հետեւաբար ինքը պետք է շարունակի իշխանավորել։ Որեմն կատարված շատ լուրջ գիտական հարցումները ցույց են տվել, որ 70%-ը անմիջապես անմիջապես վարկանական ցանկանում է որ Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Մյուս զարգացումների մասին եթե ասեմ, իմ 80%-ներին չեն ցույց տվել, որ եթե մյուս 80%-ը որ ասում ե ոչ, ոչ անմիջապես հեռանա, բայց ոչ անմիջապես։ Նրանց կագնապեցնում է այն, որ կգան հները։ Ես շատ دشվար է դիմացին համոզել որ որտեւ որ, հների հանդեպ ես էլ խնդիրներ ունեմ միայն սահմանադրության պարտակոմը մեր նախագծի որը փրկար մի փրկար արկայներ դա արդեն բավական է որ ես երբեւեի հանրապետականի կողմը չնայեմ բայց փորձում ենք համոզել եւ ես ցածկացա մի բան իդեպ նախ գիտականի մասին ասեմ քաղաքական խնդիրին գիտական մոտեցումը նայev ազգային խնդիրների շատ կարեւոր է որովհետեւ գիտական որոնում նշանակում է ճշմարտության որոնում ճշմարտության որոնում նշանակում է մոտենում ես դեպի լական ներդաշնակությանը մտնում է ասստուն։ Եվ եթե դու ձգտում ես հաջողության, պիտի լինես ասստու հետ։ Ինչի՞ց այս համար նորույթ չէ։ 1973 թվականին երբ ես առաջարկեցի, որ ազգային միասնական կուսակցության ամեն գնով անկախություն կարխոսը փոխվի անկախության հանրակրային ճանապարհով, դա գիտական ուսումնասիրության արդյունք էր, չնայած շատ երտասարդեի 24 տարեկան, բայց շփվել է առաջի 4 տարիների քաղաքինտակցում բավական լուրջ մարտքանց հետ խորացել նաև համանահանրային քաղաքականության մեջ եւ Գիտեմի բան հակառակորդի դու պետք է ոչ թե հաղթես երբ նա քեզնից տասնապատիկ հարյուրապատիկ ուժ ըղե այլ այնպես իրավիճակ ստեղծես իր ստեղ համար որ իր հաղթելը լինի աննար ուստի դա գիտական մտոծում անկախություն հանրաքվի ճանապարհով գաղափարի հիմքում էր եւ պատահական չի որ մեր ես 200 տարուա ընթացքում միակ ազգային նպատակավորին հասել ենք հենց դա է հիմա է, այլ այսօր ես գիտական մտոծում եմ առաջարկում մեր հրատապ խնդիրն է շուտապետ խնդիրն է ազատվել Նիկոլ Փաշինյանից դուք 70%-ը արդեն դեմ ե, Նիկոլ Փաշինյանը նույնպես եթե իմանա որ 90%-ը դեմ չի փոխվի, բայց որպեսի որ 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 ժողովուրդը միանգամից փողոց դուրս գա պետք է այդ նախկինների վերադարձի երբեմն ареստական օրենքը պարտադրող գաղափարը շատ արագ ասպարեզի ծանվի։ Դրա համար եթե մենք միասին աշխատենք, այո, իհարկե, մի շուշերը որ դերևս միավորված չեն, դա միանգամից այդ 70%-ը դարձնում է 80%, ավելացնում է հավատը, որ եթե շատերը գիտեն որ Գոնե այմը շատ հետևողական է եղել սկզբական հարցերում։ Եվ դրանից բացի, եթե ազդարարվի, որ անցյոցային կառավարությունը պետք է իջի ոչ թե 12 ամիս, այլ 3-ից 6 ամիս։ Այսինքն նույնիսկ եթե անցյալներըն են, են գալիս, 3-6 ամսով են գալիս։ Եվ հետո իշխանությունը տրվում է ժողովրդին, եւ տրվում է բացարձակ ժողովրդավարական նախագծով, այսինքն այն է քաղաքացիները երկու տարին մեկ մասնակցում են ընտրությունների։ Տեսեք, եթե Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանից հետո Անտուններ մեր նախագծից որտվել էին քննարկումներին, 3 անգամ ուղարկեցինք, 3 անգամ էլ տարբեր անառողջ վնասումներով հետազգեց կամ անտեսեց։ Արդեն այսօր մենք ընդրկություն էինք ունենալու, այսինքն ես այս ազգային վերելք զարթոնք երացիր մնա, են, այդ հարցերը մեջտեղից դուրս էին գալու։ Ուրեմն այս դեպքում, եթե այդ վախերը հաղթարվեն, մենք միանգամից կունենանք 90% չի կարելի Նիկոլ Փաշինյանին թողնել, որ 2 շաբաթ օրը թե երբ պիտի գնաս Սյունիկ։ Դու ով ես, որ գնաս Սյունիկ։ Դու որ որ գնում ես այնտեղ ամեն ինչ մոտասակայն երեն գոցասական ヴォրագեստանում դու այլևս անելու բան չունես հայ ժողովրդի քանքում որն հայ իրքյան բայց եկեք նկատենք որ ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը համախոհների մեծ բանակում չէ մեծ բանակ չունի այլևս նա այլևս մեծ բանակ չունի եւ դուք առաջիկա ժամերին դրանوں կհամոզվեք Նիկոլ Փաշինյան ունի դերևս իրեն հավատացողներ կան նաեւ ի զգուցուց մարտած արձակներ բայց դրանք չեն որակ ներկայացող գիտեք երբ ասում եմ հարցի դիտական մտածում դրանք հասարակական կարծիքի ուսումնասերություններն են եթե 73% հարաբերակցությամբ գործնական տրամադրված մարդիկ ասում են որ Նիկոլը պետք է անմիջապես հեռանա դա մեծ աճակցության մասին չի վկայում որևէ իշխանավոր ցանկացած ամենավատ իշխանավորը ունի միայն այդ պետական համակարգի միջոցով մոտ 20% դայներ Իս այստեղ, քանի որ կա վախը, վախի գործոնը, որ անցյալի բացահայտական դրսևորումները, օրինակ այհամականները շատ ված են տրամադրված, որ ինչպես կարելի է նրանց հետ աշխատել, ովքեր որ մեր Համայննադրության Տարբերակը պարտակել են կամ իմացել են ու դրա մասին լռել են, այսինքն իրենց հետի նկատառումներն ավելի կարևոր են, ունենում են ինքան շատերը վստահ չեն, որ լավ Նիկոլին հանենք ու հանկարծ ոչ թե ժողովուրդը գա իշխանության, բայց երբ դու տանես այդ տարբերակ, որ քաղաքացիներ կամի տարբերակ, որ դու իսկապես գալու ես իշխանության են որ ասում էր մեկենգները մեր երկրի մեր ցարքախոսը Նիկոլ Վերջაძը վերջացել է որ մինչև վերջ փչացնի բայց հիմա մենք ասում ենք որ դա հնարավոր է փրկել եւ կարծում եմ որ շատ շատ մեզ ճիղեր չեմ փողջվի արդեն ամեն ինչ մոտանում է ավարտին այս փուլում որից հետո այլ ավելի լուրջ աշխատանքներ են սպասվում Պարոն հայոկյան ի՞նչ ճիշտ հասկացա ձեր խոսքից Նիկոլ Փաշինյան անաստվածը անաստվածի՞մ յային ինքը աստվածա մերժը Он оствасլինել գիտեք կարող լինել марք որ քեզ օգնում է իր համար։ Բայց երբ մարդը ազնայում է քեզ եւ ասում է դու պետք է սատանային ինտերես, սատանային ինտերես լավ է։ Ճակատիվ դրիջն դուխով, քեզ կոչիր apart։ Դրանք սատանական ղարքախոսներ են։ Շարքերից 7 մահացու մեղքերից ամենը, այո, հպարտությունն ու Ես դա բազմ անգամներ ասել եմ։ Այո։ Իս վերջո ես այлевս չի ասում այդ ստորությունները, բայց իր փահվածքը հետո մեծերին չփատվել նամետերի потվալ չի դեր։ Նա կարող էր ընդ չփաթվել, որտեւից փաթվելու համար պիտի մակարդակ ունենաս։ Չնայած մի անգամ ասել է հայրիկյան ամենաչգնա հատված ազգային գործիչն է։ Բայց Թոգլևոն Տերպետրոսյանին փաթվեր։ Լևոն Տերպետրոսյանը եւ իր թիմակիցները տեսան, որ համանդրությունը ծերսսարսենորը կնտունվել է խախտումներով եւ դաaporինի համանդրությունը։ Հեղափոխություն կոչվածից հետո, երբ Լևոն Տերպետրոսյանի թիմը առաջարկեց, որ ինքը ճեղարքի նախորդ համանդրությունը, որ շատեշտ ժողից կարել էր անել, դեպի ապա պատվեր կան եւ գիտական ապածներ ինքը չարի է մեծերի պատվեր չի իմացող մարդը դա մեծագույն գիտեք աստվածաշնչյան բազմաթիվ պատվիրաններից հատկապես դա է կարեւոր որովհետեւ դա ունի շարունակություն երբեք չասում եմ իմ սան իր մի սետի եւ այլ եւ այլն կընկնես դժողք բայց ես մեկ երկրագյան քի հետ է կապված ասում եմ պատվիր մեծերի որ օրերդ երկար դինեն որ ասինքն որ երջանիկ լինես այս մարդը գնում է նաեւ երջանիկ լինելու իրավունքից մեծ զրկելու ճանապարհով ինքը պիտի շուտ հեռանա դա ննամեն մի օր փորձանքի բոլորի համար ոչ թե պիտի հեռանա ոքս իր իր եթե մասնակցությունն անգամ պետք է անտեսվի ես զարմանում եմ ես մեր գաղապարագեսները նրա հերթական հարցում կամ համ, համախորները դուք ժամանակավոր կառավարության վարչապետ եք դնում թիմը ձևավորեք որ մարդիկ եմանան ով պիտի աշխատի բարճի չէ թիմը ասում եք երեք ամսով էս թիմը պիտի աշխատի այս մարդիկ պիտի աշխատեն այսինքն դու չես առរկայացնում կոպահանջը Եվ ավելին պետք ամազիցի, է ասաս 3 ամիսի առավելագույնը կարող է 6 ամիս տևել, բայց ոչ ավելի։ Մենք սա է մեր ծր ծրագիրը։ Պիտի մարդկանց առարգավորեն ներկայացնես։ նրկ, Ուախը պիտի ուխնես մարդկանց։ Հետո շատ լավ կլիներ, որ նայեն ապա աշխարհային որոշ դեպքերում օրինակ եթե սխալ եմ ասել թվել ասում եմ որ գիտեք 93 թվականին ես կարող եի ամեն ինչ փոխել, ես չեմ արել, որովհետև ես չի ուզում որ մենք բռնության փիշանություն փոխելու նախադեպ ունենային Պետրվարի 5-ի են ամենա հազոր ծույցը նկատվում է ֆիք ալսում եմ, բայց ես ինձ կասում քերը չի կարող հักնել, ես չի ուզում վատ նախադեպտալ իմ ժողովրդին։ Բայց նույնքերտ միսները պետք է ասեն, ես համանացյնության հարցում ստորություն եմ արել, հայրիկյանի տված են բացառիկ նախագիծը ցակցրել եմ, այնինչ դա կարող է հայաստանի ողորակը բարձրացնել։ Դրան այդպիսի բաներ որ ասեն այս sorts որպես անդիմադիր հանդեսակողները իրենց նկատմամբ վատ դրամադրված մարսկանց հակագրանքը կվերացնեն եւ այդ 70%-ը շատ արագ կդառնա 90-95%։ Որոնց հետ ընդհանրապես մենք Նիկոլ Դոսումես Վարշավեդ մնալ մնա է իսկական Վարշավեդը։ Մենք հիմա դեռes թիմով աշխատում ենք։ Դուք հույթ ամառանոցում տունտունիկ խա։ Անհայերյան, ապահխարության համար բարձր դիտակություն է պետք։ Պարոն Հայրիկյան։ Վարշավեդը միշտ հանդես էր գալիս հայտարությամբ դեմ լինելու ռուսաստանեին, սակայն ինչպես պարտահեց որ հենց ինքը Փաշենյանը ռուսաստանը դարձրեց հայաստանի միակ երաշխավորը։ Պատասխանը շատ բարդ է հոստակ։ Ինքը իր եույթям ստախոս է ի վստահ խոսի քայլերում ստախոսի խոսքերում դրամաբանություն փնտրելը անշնորհակալ գործ է Նիկոլ Փաշինյանի ովևէ խոսքին հավատալը նշանակում է այս դեպքից ոչինչ չհասկանալ Դուք մի առիթով ասել եք որ դառնում ես քաղաքագետ աշխարհի տշնամին եթե կարճածես մնում Ռուսաստանից Այսօր այո քաղաքագետ աշխարհի կողմից Ռուսաստան անկալվում է որպես բազմաթիվ համաշխարհային մակարդակի խնդիրներ ծտեղող պետություն եւ երբ դու ունես Մինսկի խմբիպես միջազգային ռառույց դրան դրանից տեղափոխություն կատարել դեպի ռուսաստան նշանակում է նվազեցնել կո համամարտկային մակարդակով պաշտպանված լինելու հնարավորությունը եւ լինել խոցելի ռուսաստանի պատճառով բաղակը ողը ռուսաստանը տարբեր բաժամիջոցների արժանանալ աստվածնա դրանով բավարարվի եւ մենք լինելու ենք հիմնական զոհերից մեկ եթե այսպես mm -hmm. միակողմանի միակողմանի շարունակենք մեր անվտանգության վերաբերող հարցերը այն դեպքում կկրկնեմ երբ ունենք ԵԱՀԿ-ի միսկի խումբը Բանհայրիկյան սոցիալական ցանցերում վերջին ձեր գրառումներից մեկը վերաբերում էր այն մտքին, որ դժվար է լինելու անցումային կառավարության գործը, տեսնես Վազգեն Մանուկյանը պատկերացնում է այդ ամենը եւ կարողանա դիմանալ դրան։ Իսկապես շատ դժվար ժամանակներ ենք ծասվում, այնինչ որ եղել են ցաներելու դժվար, բայց ավելի ավելի դժվարին ժամանակներ կարող ենք ունենալ եւ անգամ հներանից Վազգեն Մանուկյանը կլինի, Էդմոն Մարուկյանը կլինի կամ որևէ այլ մեկը։ Անցում այն կարավարական ռեկավարը նրան պետք է աջակցել բոլոր ուժերով, բայց մի նախապայմանով։ Նա պիտի հասկանա, որ մང་ կոսմետիկ արսերով չպետք է զբաղվի ժամանակավոր կառավարությունը։ Հիմնական խնդիրը պետք է լինի քաղաքացուն իսկապես երկրի տերին դարձնելու ճանապարհով վերադարձնել նրան արժանապատվությունը ինքնավստահությունը։ Եվ ես հարցում եմ՝ պիտի բոլորս օկնենք, կլինի Վազգեն Մանուկյանը, թե կլինեք դուք։ Այո։ Այդ դուք մի առիթով ասեք, որ դուք գիտեք, թե ո՞րն է հաջողության հասնելու նախապայման Ես դա մեր քաղաքոնած հայտարարություն կլիներ, եթե անհամեստ ողջ համարվի, եթե չլինեի հայ իրականության վերջին հարյուրամյակների միակ քաղաքական գործիչը, ով որ ծառագրել է մշակելի իր ազգի համար, անցել է շատ դժվարին ճանապարհով։ Մենակ 5 անգամ KGB-ն դատել է պատկերացրեք, 5-րդ անգամ արտաքսել։ Եվ ի վերջո իր ազգի ծեփականությունն է դարձրել անկախություն հանրաքվեի ճանապարհով գաղափարը։ Դրանից ելնելով ես ասում եմ, ես գիտեմ ինչպես դա ստացվեց, եւ գիտեմ ինչ կարելի անել այսօր։ Ու բնականաբար ինձ այդ չեմ տանել ու գերեզման ես դա փոխանցելու եմ մեր ժամանակակիցներին։ Ի ամեն դեպքում լավատես լինենք շնորհակալություն հետակրկիր հartzazrutyi համար։ Շնորհակալ եմ, պարոն Հարիկյան։ Ես եմ շնորհակալ։ Տերի բարեկամներ, այսօր այս կանը ցտեսություն բարին ընձես։